Հակալություն, հարգարժան փոխոսնակ, հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ խոսել իմ գործընկերոջ մասին, Տիկին Բեղլուանի մասին, ում հետ արդեն 3 տարի է աշխատում ենք և ըստ էության ես կարող եմ ասել, որ որպես պատգամավոր, որպես քաղաքացի, որպես մասնագետ, ընտրելով Տիկին Բեղլուանին, մենք բավականին կարևոր քայլ ենք կատարելու Հայաստանում տնտեսական մրցակցության միջավայրի բարելավման ուղղությամբ որոշակի մեր կողմից նախապես ընտրված մեխանիզմների կիրառման ուղղությամբ։ Նախ նշեմ, որ մեր աշխատանքային համատեղ գործնեության ընթացքում տարբեր օրենսդրական նախաձեռնություններ քննարկելիս, հատկապես նրանք, որոնց հեղինակը կամ համահեղինակը ես էի, մշտապես որոշակի հանդիպումներ ենք ունեցել Տիկին Բեղլուանի հետ և բոլոր այդ հանդիպումներում ինքը բարձրացրել է մրցակցության խնդիրները։ Այ օրինակ միշտ այդ մտահոգությունը արտահայտել է, արդյոք այս կամ այն նախաձեռնությունը չի վնասի տնտեսական մրցակցությանը, արդյոք այս կամ այն նախաձեռնությունը որևէ շրջանակի, որևէ տնտեսության ճյուղի չի տարավելություն մեկ այլ ճյուղի նկատմամբ կամ որևէ տնտեսական միավորների շրջանակի ավելի արտոնյալ վիճակում չի հանգեցնի։ Սա շատ կարևոր է և երբ որ առաջին անգամ ես իմացա Տիկին Բեղլուանի արտեկնացության առաջադրման վերաբերյալ, իմ առաջին այդ հիշողություններն ու տպավորությունները շատ ուղղակիորեն կապված էին այդ հանգամանքի հետ և այս առումով կարծում եմ, որ մենք ոլորտին քաջատեղյակ, ոլորտի մասին տեղեկացված, ոլորտով մտահոգ Հայաստանի Հանրապետության քաղաքացու ենք, այսպես ասած, գործուղում մրցակցության պաշտպանության հանձնաժողով և վստահ եմ պարզապես, որ այն հանձնառությունները, որ մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից ստացել ենք, այն է պայքար մենաշնորների դեմ, պայքար այն երևույթների դեմ, որոնք հանգեցնում են որոշակի տնտեսվարողների մոտ գերշահույթների առկայության, այս առումով մեր կատարած ընտրությունը հենց այդ հանձնառությանը համապատասխան պետք է լինի։ Կարծում եմ կարևոր նշանակություն ունի նաև այն հանգամանքը, որ Տիկին Բեղլուանը համապատասխան ոլորտային կրթություն և փորձառություն ունի։ Եվ այդ կրթությունը և փորձառությունը ես կարծում եմ նաև իր ծրագրային ելույթում էր արտացոլված, որտեղ շատ մանրամասն օրինակներով ներկայացված էր իր անելիքները, ներկայացված են իր անելիքները, իր պատկերացումները ոլորտի վերաբերյալ, ոլորտի զարգացման վերաբերյալ, Հայաստանում տնտեսական մրցակցության պաշտպանության խնդիրների ավելի հասցեական և առարկայական դարձնելու վերաբերյալ։ Եվ այստեղ մի շատ կարևոր հանգամանք եմ ուզում նշել։ Իդեալական տարբերակում մենք տնտեսական մրցակցության և ընդհանրապես մրցակցության պաշտպանության հանձնաժողովի և նրա անդամների մասին ընդհանրապես չպետք է խոսենք և չպետք է հիշենք։ Եթե իրենք շատ լավ են աշխատում, ապա մենք պետք է իրենց մասին մոռանանք, որովհետև դա նշանակում է, որ իրենք այնպես են աշխատում, որ խնդիրները լուծված են և մենք այդ խնդիրների մասին չենք խոսում։ Եթե մենք շատ ենք խոսում այդ խնդիրների, եթե մենք խոսում ենք այդ խնդիրների մասին ու այդ խնդիրները լուծվում են, դա նշանակում է, որ այդքան էլ լավ չէ, բայց էլի լավ է, որովհետև խնդիրներ կան, խոսեցինք, արձագանք եղավ կամ ինք հանձնաժողովը նախաձեռնող եղավ, այդ խնդիրները լուծեց։ Եվ ամենավատ տարբերակը իհարկե նա է, երբ որ մենք անընդհատ հիշում ենք հանձնաժողովին և անընդհատ ինչ-որ մրցակցության, կոնսոլիդացիաների և այլնի մասի խոսակցություններ կան։ Ես հուսով եմ, որ մեր այսօրվա ընտրությամբ և երկու միանգամից երկու հանձնաժողովի անդամ ենք ընտրում, մենք ևս մեկ, այսպես ասած, կարևոր և վճռական քայլ կկատարենք, որպիսի ըստ էության այն հանձնառությունները քաղաքական, որ մենք ստանձնել ենք ժողովրդից, ստացել ենք ժողովրդից, դա ևս մեկ անգամ փոխանցենք հանձնաժողովի անդամներին և իրենց, այսպես ասած, պատվիրակենք գնալու և այդ խնդիրները լուծելու։ Եվ երևի թե վերջին ամփոփիչ հատվածը խոսքից նշեմ, որ նաև շատ կարծում եմ հետաքրքիր իրավիճակ է, մենք ընտրում ենք հանձնաժողովի երկու անդամ, որից մեկը
այսպես ասած հանրաժողովում աշխատելու փորձառություն ունի, իսկ մյուսը հանրաժողովի համար, ну, այսպես ճակերտավոր թարմ արյուն է, եւ թարմ ավյուն է, սա շատ կարեւոր նշանակություն ունի, որովհետեւ մշտապես պետք է թարմությունը նոր գաղափարները համադրել արկա փորձի, արկա որոշակի ինստիտուցիոնալ կարողությունների հետ, որպիսի ստանանք, մի կողմից չլճանանք, եւ մյուս կողմից արկա փորձառությունը, ինստիտուցիոնալ հիշողությունները կուտակենք եւ շարունակենք զարգացնել առաջ։ Ամփոփելով, կուզեմ երևի թե երկու հանրաժողովի անդամներին էլ մաղթեմ հաջողություն, մաղթեմ, որպիսի ընտրվեն եւ ծառայեն իշա Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, որովհետեւ ձեր աշխատանքի շահառուն մեծ հաշվով Հայաստանի Հանրապետությունն ու Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են։